Աուտիզմով փոքրիկների համար այս նկարները ճիշտ դասավորելն այդքան էլ հեշտ չէ, ինչ կսկսվեն պարապմունքները, Լիլիթին մեծ աշխատանք է սպասում։ Հոգեբանը յուրաքանչյուր փոքրիկից առաջ հատուկ ձևով է դասավորում սենյակը։ Եթե նորմալի զարգացմամբ երեխաները շրջապատից շրջակա միջավայրը տեսնելով վերցնում են ամենը, ապա հատուկ կարիք ունեցող երեխաները մի քիչ իրենց մոտ դժվարանում են այդ պրոցեսը։ Դրա համար մասնագիտական աջակցությունը պարտադիր է երեխաներին։ Հանրապետության 6 մարզերի վերականգնողական այսպիսի 7 կենտրոններում հարյուրավոր երեխաներ ամեն ժամ մեկ քայլով, մեկ խոսքով, ձեռքի մեկ շարժումով իրենց փոքրիկ կյանքի ամենամեծ նվաճումն են արձանագրում։ Նրանց մոտ ախտորոշված են ֆիզիկական ու մտավոր խնդիրներ, որոնց դեպքում ժամանակին անհնար էր բուժման մասին մտածել։ 10 տարի առաջ Արաբկիր բժշկական համալիրի նախաձեռնությամբ սկիզբ դրվեց կյանքի առողջ սկիզբ ծրագրին։ Հայաստանում առաջին անգամ ներդրվեց երեխաների վերականգնողական բուժման ծրագիր, վաղ հայտնաբերումը բուժման գրավականն է սկզբունքով։ Այսօր արդեն ծրագրի հեղինակները մեկ վայրում են հավաքված ամփոփելու ավարտած աշխատանքը։ Չնայած մենք այսօր նշում ենք այդ ծրագրի ավարտը, բայց պետք է ասեմ, խոստովանեմ, որ գոնե ինձ համար նա ունի էր սկիզբ և չունի ավարտ։ Չունի ավարտ, որովհետև մենք անընդհատ զարգացման և դինամիկ շարժման պրոցեսի մեջ ենք, որպեսզի կարողանանք մեր ճանկերը ներդնենք երեխաների առողջության և զարգացման հարցին։ Այս տարիների ընթացքում Արաբկիր բժշկական համալիրի ամենամեծ գործընկերը դանիական առաքելություն արևելք ընկերությունն է։ Տնօրեն Կիմ Հարսները Հայաստանից երկու նվերով է հայրենիք վերադառնալու՝ երեկվա ֆուտբոլային հաղթանակով և այսօր արդեն այս հուշանվերով։ Վերականգնողական կենտրոններում երեխաների պակաս չկա, նրանց հետ աշխատում են հենց տեղի մասնագետները՝ էրգոթերապիստ, լոգոպեդ, ֆիզիոթերապիստ, հոգեբան։ Ծրագրի հաջողության մասին է խոսում այն, որ հենց դրա գաղափարները հիմք դարձան կառավարության մշակած երեխաների և դեռահասների առողջության ազգային ռազմավարության համար։ Եթե մենք ճիշտ գնահատենք կարիքը յուրաքանչյուր ընտանիքի, յուրաքանչյուր անձի, և կարողանանք ճիշտ կազմել ծրագիր, որը թույլ կտա յուրաքանչյուր ընտանիքի և յուրաքանչյուր անձի համար մատուցել սոցիալական, առողջապահական, կրթական ծառայությունների համալիր, ապա վստահ եմ, որ մենք ունենալու ենք արդյունքներ։ Այս օրերին Արաբկիրի մեկ այլ նախաձեռնությամբ Մալացա Սեբաստիա համայնքի թիվ 9 մանկական պոլիկլինիկայում և Հարակից մանկապարտեզում ներդրվում է յուրօրինակ պիլոտային մի ծրագիր, որը կարևորվում է տարածքային մատչելիության ապահովման տեսանկետից։ Որքան էլ ծրագիրը հաջողված է, վերականգնողական բուժօգնությունը դեռևս մատչելի չէ ամբողջ հանրապետությունում։ Դեռևս կան համայնքներ, որտեղ ծնողները սպասում են իրենց համայնքներում նման կենտրոնների բացմանը։ Իսկ վիճակագրությունը ծրագրի կարևորությունը հատկապես է ընդգծում։ Այդ տվյալներով կյանքի տարբեր փուլերում վերականգնողական խնդրի անհրաժեշտության առջև կանգնում է հայ փոքրիկների 12%-ը։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։